Շնորհակալություն ենք ստուգում տեսնում ենք վստահ ենք լինում որ այդպես է եւ շարունակում ենք Պարզապես վերջերս շահագործված ժողովրդից բանաձորի նորակառույց ծննդատունը սակայն ժողովրդակազմը մնաց նույնը դուք այստեղ խնդիր չեք տեսնում եւ այսինքն ինչ պետք է ժողովրդակազմը փոխենք Չէ նոր մասնակիցներ միայն շենքային պայմանները բավարար են որպեսզի մարդիկ բժշկական ազնակազմի թարմացումը վերապատրաստումը գիտելիքների բարձրացումը շարունակական process է եւ պայմանավորված չէ որևէ նոր շենքի բացումով ու այդպես է լինելու է մեր դամային ուշադրության կենտրոնը հատկապես մարզերում Վանաձորի բժշկական կենտրոնի նոր մասնաշենքի շահագործումը թույլ կտա երկամորեն բարձրացնել մատուցող ծառայությունների որակը նաեւ այն բժիշկներով որոնք որ աշխատում են շատ վատ պայմաններում նախկին շենքերում որ ֆիզիկապես պարզապես չեն կարող լավ ծառայություններ մատուցել Պարոն Թորոսյան նախկինը Ես այդ հարցին պատասխանեցի արդեն բյուջեի քննարկման ժամանակ, հիմա հայեցակարգն ենք մշակում, 3-4 տարվա ընթացքում հուսում կներդրեմ։ Նախկինում падգամավորները մասնավորապես Նաերա Զորաբյանը մշտապես, նաև Նիկոլ Փաշինյանը երբ որ падգամավորը մշտապես բողոքում էին դեղերի որակից։ Նաերա Զորաբյանն ասում էր, որ անալգինը խմում է գլխացավը չի թողնում։ Թբիլիսիից առնում է այլ որակ է։ Հիմա դուք ինչ նախարեք դարձել անալգինները շուկայի փոխել եք, թե չէ։ Անալգինները միշտ ազդել են Հայաստանի, եթե դրանք գնված են այն ապտեկայի, որը որ չի կեղծը, ես ինքս անալգինները գնում եմ։ Հա մենք ոնց իմանանք, որ ապտեկայից գնենք։ Գնում եմ գնելու այն Երևանից, ու Թիբլիսում ու Երևանում ծախող անալգինների մեջ ոչ մի տարբերություն չկա։ Բա որ դեղատնից ունեք նման ցանկ։ Եղել են բազմաթիվ ուսումնասիրությունները, երբ որ հայտնաբերվել են տարբեր ձևերով ոչ օրինական ներմուծված դեղեր, ապտեկայի անուն այս պահին չեմ կարող նշել, դրանք դա շարունակական process է, որ անում է առողջապահական պետական տեսչությունը, հայտնաբերման դեպքում վարչական պատասխանատվություն է ենթարկվում, մենք մեր մասով ստուգում ենք բոլոր ներկրվող դեղերի համապատասխանությունը գրանցված նմուշներին եւ միայն համապատասխանության դեպքում թույլ ենք տալիս շուկայում մուտք ու հենց այդ դեղերն է որ մենք ամենուր խմում ենք։ Պարոն նախարար, այնտեղը որ ցույց տվեցիք մամուլի ասուլիսի ժամանակ ֆրանսիական արտադրությանը չէ վստահում տեղական արտադրանքին եւ առհասարակ ինչ կասեք այս մասին փոխիկին հայաստանյան արտի մեջը հա ազդում են չի ազդում ազդում է ինչպես եւ մնացած բոլոր կոլխիցները դա իմ ազնական ընտրությունն է եւ ես պարտավոր չեմ բացատրություն տալ ինչի համար եմ դա ընտրել հայաստանը ներմուծումը տարբեր տեղերից կոլխիցին ոչ միայն հայաստան հայկական արտադրության որոնն էլ համապատասխանում են այն չափանիշին որ կա եւ Հայաստանում եւ ազդող նյութը ազդում այնպես ինչպես մնացած բոլոր դեպքերում։ Ոնո դեղերի շուկան մենաշնորհ կա եւ այս ուղությամբ դեղերի շուկայում կան խոշոր խաղացողներ, մեկ ներկրող չկա, պետական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը պետք է գնահատականներ տա արդյոք այդ խոշոր ներկրողները ունեն հակամենաշնորհային համաձայնություններ դեղերի գնելի մասով եւ համապատասխան քայլեր ձեռնարկի։ Ես գիտեմ, որ նրանք մշտական հետեւում են շուկայի զարգացումներին եւ առողջության դեպքում կմիջամտան։ Եվ մի քանի շաբաթ է ինսուլին չեմ տա դրամադրում պոլիկլինիկաներում դրամադրվում։ Չկա, ինսուլինը դրամադրվում է, մենք մանտակարարման խափանումներ չունենք ինսուլինի եւ մնացած բոլոր դեղերի։ Բայց կան կոնկրետ պոլիկլինիկաներ, որտեղ ես էլ ասում եմ չի կարող կարող դիշել որևէ մեկը։ Այսինքն դուք եթե դերակներ կմիջամտեն, ես գիտեմ, որ նման պոլիկլինիկա չկա։